Кристаллайн, Համով ջուր, պատմական աղբյուրից։ Մեր որ 2013 թվականին մեր ազգային ժողովում քվեարկվել է Արցախի անկախության ճանաչման հարցը, որին 8 պատգամավոր է կողմ քվեարկել, որոնցից մեկը Նիկոլ Փաշինյանն էր։ Հիմա ուզում եմ հիշեցնել, եթե 13 թվականին դու անկախությանը կողմ ես քվեարկել, իսկ 20 թվականին հայտարարում էիր, որ մեր բանակը տարածաշրջանում հարց լուծողն է, ապա ինչ ա եղել 23 թվականին, որ դու հայտարարում ես, որ Արցախը այլևս Ադրբեջան է։ Այդ ինչ փոխվեց քո կառավարման ժամանակ։ Բոլորս հասկանում ենք ինչ փոխվեց։ Դու դավաճանեցիր մեր բանակին, մեջքից խփեցիր եւ հասցրեցիր այսօրվա վիճակին։ Ուզում եմ խնդրեմ ժողովրդին, որ բոլորը իրականում հասկանան, որ ցանկացած զոհված, այդ թվում այս 15-ը, մերզանից յուրաքանչյուրի որդին է կամ եղբայրն է, եւ էական չի դա, հենց ուղիղ կո որդին է, թե չէ։ Ուզում եմ ասեմ, որ Նիկոլ Փաշինյանի կառավարման օրոք հաստատ գալու է նաև ձեր զավակի հերթը, եւ որևիցե մեկը երաշխավորված չի, որ որևիցե բան զիջելով կամ հանձնելով Թուրքին, դուք երաշխավորելու եք ձեր անվտանգությունը կամ տունը։ Հարգելի հայրենակիցներ, կոչ եմ անում բոլորդ, վերջապես հասկանաք, որ որևիցե բան զիջելով մենք որևիցե բան ձեռք չենք բերելու, ունենալով սերով տղամարդ երկրի ղեկավար, որը որևիցե տղամարդկային հատկանիշ չունի, այդ թվում արժանապատվություն եւ խոսքի արժեք, եւ ցանկացած պայ, ցանկացած իրավիճակում միայն լուծումը տեսնում ես ստի մեջ, մենք ապագա չենք կարող ունենալ։ Եթե որևիցե մեկը մտածում է, որ ստատուս գրելով ինքը փրկելու է Հայաստանը, տես չի ստացվելու իր ամոթ։ Վերջացրեք ստատուս գրելը եւ փորձեք ողոքի ակցիա ինչ որ ձեւ, ինչ որտեղ կազմակերպել, իրականացնել, մասնակցել, որպեսզի փորձենք փրկել մեր երկիրը։ Մեր երկիրը միայն երաշխավորված է լինելու։